Նախագահ Սերժ Սարգսյանը ընդունել է Եվրոպական խորհրդանի Եվրոպական պահպանողականների և ռեֆորմիստների խմբի նախագահ Յան Զահրադիլին։ Հանդիպմանը քննարկվել են Հայաստան-Եվրոպական միություն համագործակցությունը, Եվրամիություն խորհրդանական փոխգործակցությունը, Եվրամիության աջակցությամբ Հայաստանում իրականացվող բարեփոխումները։ Նախագահն ընդգծել է, որ Հայաստանը պատրաստ է բարեփոխումների, շարժունակության, արդյունավետ կառավարման, ժողովրդաբարության, մարդու իրավունքների և տնտեսական բնագավառներում առաջ մղել Եվրոպական միության հետ փոխգործակցությունը։ Նախագահի համոզմամբ այս գործընթացում կարևոր դեր ունի նաև Եվրոպական խորհրդանի գործընկերների հետ համագործակցությունը։ Սերժ Սարգսյանը նշել է, որ Հայաստան-Եվրամիություն ակտիվ փոխայցելությունները վկայում են Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացման մասին։ Բրյուսելում տրված Հայաստան-Եվրամիություն նոր համապարփակ իրավական փաստաթղթի բանակցությունների մեկնարկի առնչությամբ Հայաստանն ակնկալում է, որ բանակցությունները կընթանան բնականոն հունով։ Եվրոպական խորհրդանի Եվրոպական պահպանողականների և ռեֆորմիստների խմբի նախագահ Յան Զահրադիլը ներկայացրել իր կուսակցության անցած ուղին Եվրոպայում առաջատար այդ քաղաքական ուժի գործունեությունը և ընդգծել, որ իր կուսակցությունը շահագրգռված է Հայաստանի հետ զարգացնել համագործակցությունը։ Եվրոպական խորհրդանի պատգամավոր Յան Զահրադիլին առաջին անգամ է Հայաստանում։ Լրագրողներին պատմեց, որ եկել է ծանոթանալու Հայաստանի ներքին և արտաքին քաղաքականության դրսևորումներին։ Հայաստանը բարդ տարածաշրջանում է գտնվում, բայց Հայաստանի ներքաղաքական վիճակն այլ երկրների համեմատ հանգիստ է։ Յան Զահրադիլին հաստատում է, Հայաստան-Եվրամիություն մերձեցումը շատ կարևոր է Եվրամիության համար։ Զահրադիլին պատրաստակամություն հայտնեց աջակցել այս հարցում։ Մենք ամեն ինչ կանենք այդ հարաբերությունները զարգացնելու և առաջընթաց ապահովելու ուղղությամբ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Նաիրա Զոհրաբյանը ևս հաստատեց, որ Հայաստանը տնտեսական ոլորտում նոր փուլ է սկսել Եվրամիության հետ։ Եվրոպական միությունը Ռուսաստանի հետ համատեղ մեր հիմնական տնտեսական գործընկերներից մեկն է։ ԲՀԿ-ը առաջնորդը համարում է, որ Եվրամիության հետ նոր իրավական փաստաթղթի ստորագրումը կարող է հստակ տնտեսական համագործակցության բաղադրիչ դառնալ։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։